Դատարանը բավարարել է ամերիկացի միլիարդատեր Իլոն Մասկի 18-ամյա որդու անունու սեռը փոխելու խնդրանքը։ Քսավիեր Մասկը տղա է ծնվել, ապրիլին նա դատարանում պահանջել է փոխել անունը սեռային ինքնությանը համապատասխանելու համար։ Նա նաև հայտարարել է, որ այլևս չի ցանկանում ապրել իր կենսաբանական հոր հետ և որևէ կերպ կապված լինել նրա հետ։ Քանի որ առարկություններ չկան անվանափոխության, սեռափոխության ճանաչման և նոր ծննդյան վկայականի տրամադրման միջնորդությունը բավարարվել է, նշվում է դատավորի որոշման մեջ։ Այսպիսով Քսավիեր Մասկը պաշտոնապես դարձել է Վիվիան Ջենա Ուիլսոն անունով աղջիկ։ Միլիարդատերը տղայի մորից Ջասթին Ուիլսոնից բաժանվել է 2008 թվականին։